Բարի երեք ու հերոստատիտող բարեկամներ, եթերում գիր հերոստատսրագրի երթական թողարկումն է։ Սովորաբար, երբ նոր լույս տեսած գիրք եմ ընկնում ձեռքս, առանձնահատուկ հաճույք եմ ապրում։ Իսկ երբ նոր լույս տեսած գրքի հեղինակը իմ գրչինքերն է լինում, հաճույքս կրկնապատկվում է։ Այս երեկո այդպիսի դեպքերից մեկն է, քանի որ նորերս Հրանտ Ալեքսանյանը բանաստեղծ, հրատարակել է իր բանաստեղծությունների նոր ժողովածուն ոսկրե երկնքի տակ վերնագրով։ Եվ ես եկել եմ Հրանտի հետ հանդիպման, որպեսզի ասեմ, Հրանտ կեցես, հրաշալի գիրք ես գրել, քանի որ այս գրքից մեծ բավականություն եմ ստացել։ Սա իմ տպավորությունը, կարծիքը քո գրքի մասին, ես կուզենայի իմանալ, դու համամիտ ես ինձ հետ, թե գերագնահատել եմ գրքի տարժանիքները։ Իհարկե, երբ ասել ես գրչընկերոջ գիրքը, բնականաբար գրչընկերային տոնը գնահատականներում սովորաբար գիրիշուղ է լինում, ոչ մի դաստիարակված մարդ, քաղաքավարի մարդ իր գրչընկերոջ հասցեին, հատկապես հրապարակայնորեն երբեք բացասական բան չի արտահայտում, բայց ծանոթ լինելով քո գեղագիտական ըմբռնումներին, հայացքներին, ես գիտեմ, որ իհարկե չափազանցնում ես որոշ չափով, գոնե ես այդպես պետք է ասեմ, պարտավոր եմ ասել, որովհետև այն, ինչ որ ասեք, մտահղացվում է, երբեմն շատ ավելին է ստացվում կամ երբեմն շատ ավելի պակաս է ստացվում։ Ես գոնե գիտեմ որպես գրքի հեղինակ, որ այն, ինչ որ մտահղացվել է այս գրքի համար, լիովին չի իրագործվել, դրա համար ես քո գնահատականը որոշ չափով գերագնահատված եմ համարում, բայց բոլոր դեպքերում խոսքը թողնենք, արի պայմանավորվում է, որ խոսքը պետք է թողնել շատ ավելի անաչառ, անկողմնակալ գրադատին, գրախոսին, քննադատին, ով իր մասնագիտական բարձրությունից կարող է շատ ավելի անաչառ գնահատականներ ու վերլուծություններ անել։ Եթե լիներ հնարավորություն այս գիրքը վերահրատարակելու, նույնությամբ կվերահրատարակեի, թե այնուամենայնիվ ինչ-ինչ գործեր դուրս կհանեի գրքից։ Քանի որ արդեն ասացի, որ ամբողջ մտահղացումը չի իրագործվել, լիովին, այսինքն ավարտին չի հասցվել, ամենատարբեր պատճառներով, ապա բնականաբար, եթե գիրքը ես վերահրատարակելու հնարավորություն ունենամ, այդ չիրագործված մտահղացման մի մասը երևի հուսամ, որ գրված կլինեն, իրագործված կլինեն, բանաստեղծական այդ փոքր նախագծերը կեղտը գտնեին, այսինքն հավելումներ կլինեին, և կլինեին անշուշտ բանաստեղծներ, առանձին էջեր կլինեին, որ ես շատ ավելի խիստ հայացքով կդատայի և նրանք դուրս կթողնեի հետագա հրատարակությունից։ Ընթերցողների մի խումբ կա, ովքեր ընդունելով բանաստեղծ Հրանտ Ալեքսանյանին և նրա տաղանդը, այնուամենայնիվ շրջանառում էին այն կարծիքը, որ Հրանտի բանաստեղծությունները շատ են խորհրդանիշները օգտագործված բանաստեղծությունների մեջ, ինքը բանաստեղծությունը շատ բարդ է, և ասենք բեմերից արտասանելու մեծ լսարանի համար հեշտ չի և հնարավոր չի, սակայն այս գրքով դու ապացուցեցիր, որ մի նոր որակի բանաստեղծություններ են սրանք, նոր դուռ ես բացել քո պոեզիայի աշխարհում, և ոչ միայն քո, դու համամիտ ես այն կարծիքին, որ իսկապես Հրանտ Ալեքսանյանի բանաստեղծությունները առաջներում շատ ավելի խորհրդապաշտական էին, բարդ էր ընկալման առումով, և հիմա շրջադարձ ես կատարել։ Ոչ, չի ասի, որ շրջադարձային որևէ այդպես շատ ակնառու բան կա, գոնե ես իմ ներքին գեղարվեստական աչքով, նաև այդպես գեղագիտական զգացողությամբ գիտեմ, որ ես շարունակում եմ այն ճանապարհը, ինչ որ ունեցել եմ ամենանախնական սկզբում։ Բնականաբար ճանապարհի ընթացքում փոխվում են տեսարանները, փոխվում է ճանապարհի վերևում ու վայրերը, բոլորամները և այլն և այլն, այսինքն լանդշաֆտն է փոխվում, համայնապատկերն է փոխվում, բայց ճանապարհը ես գիտեմ, որ նույն ճանապարհով եմ ընթանում, իմ մայրուղուց ես երբեք չեմ շեղվել, գոնե դա ամենախիստ քննադատը դա կարող է տեսնել, եթե առաջին ժողովածուս վերցնի և հայամատ իմ մյուս հետ, կարծում եմ նա ինքը անվարանք ասի, որ սա նույն հեղինակի և գեղարվեստական նախապես տրված անույն գեղարվեստական ծրագրի իրագործումն է։
պարզապես ճանապարհի ընթացքում մենք մտնում ենք այլ տարածքներ, այլ տիրույթներ, բայց ես մնում եմ իմ ուղու վրա։ Սա գոնե իմ ներքին գեղարվեստական համոզմունքն է, բայց դարձյալ թողնենք գնահատականները անաչառ գրաքննադատում։ Ես այն կարծիքին եմ, որ վերջին շրջանում դու զբաղվում ես թարգմանական գործով, հրատարակում ես այդ թարգմանական աշխատանքները համաշխարհային գրականության լավագույն նմուշները։ Եվ այն կարծիքին եմ, որ ամենօրյա շփումը նորությունների հետ գրական աշխարհի իր հետագիծը պիտի թողներ քո բանաստեղծական նոր խոսք ասելու տեսանկյան վրա։ Թե ես սխալ եմ կարծում։ Չէ, անշուշտ ճիշտ է նկատված, այդպես էլ պետք է լինի։ Ես չեմ կարծում, թե որևէ լուրջ հեղինակ, լուրջ գրող ինքը կարող է լինել վատընթերցող։ Դա ես բացառում եմ, ուղղակի անհամատեղելի եմ համարում, որտեղ իսկապես լուրջ գրողը նաև պետք է լինի լուրջ ընթերցող և շատ կանոնավոր ընթերցող, հակառակ պարագայում ինքը իր գրականությունը կորցնելու վտանգի առաջ կգաղնի, որտև գրականության պահպանման, քո սեփական ստեղծածի գեղարվեստական արժեքի պահպանման լավագույն ձևերից մեկը ոչ միայն ներքին քո գեղարվեստական սկզբունքներով ստեղծագործելն է, այլև այն շարունակաբար այսպես համեմատության մեջ տեսնելը այլ գրականությունների, այլ գեղարվեստական արժեքների հետ։ Եվ բնականաբար այդ արժեքներին պետք է ծանոթ լինել։ Ես գոնե գրականության պատմությունից գիտեմ, որ եւ հայ մերդասական խոշոր գրողները եւ ընդհանրապես համաշխարհային գրականության խոշոր դեմքերը, նրանք եղել են, իրենք նաեւ մոլի ընթերցողներ են եղել եւ քաջածանոթ են եղել իրենց ժամանակակից գրականությանը, նաև դասական գրականությանը։ Եվ բնականաբար այդ իմացությունը ոչ միայն զուտ տեղեկատվական բնույթն է, ասածս այդ ուրեմն չափերը, տեմպը, խորությունը պահպանելու համար քո գրական գործունեության, այլև ինքը բնականաբար հարստացնում է քո ներաշխարը, քո մտապատկերը, քո մտահորիզոնը, որը պետք է օգտակար է, և ինքդ նաև լինում ես այդ ամբողջ, այսպես ասեմ, ընդհանուր աշխարհիկ այդ գրական մարմնի մի օրգանական մասը։ Հակառակ պարագայում լինում է, կարող է այսպես պատահական կարգով ինչ-որ մեկը շատ հանճարեղ լինել, ասենք, և կտրված ամբողջ աշխարհից, համաշխարհային գրական անցուդարձից կամ անգամ ազգային իր անցուդարձից, և ինքը իր հյուղակում նստած հանկարծ մի արտակարգ բան հորինի։ Լինում են, իհարկե, պատահականություններ, բայց սրանք հատկապես այսօրվա մեր ժամանակաշրջանում, դրանք այնքան խիստ այսպես կռահելի են և անգամ քիչ բացառվող երևույթ են, որ ուղղակի այսպես ասեմ գրական իմ այդ նշածս ընթացքից նման օրինակները կարող են լինել խիստ հազվադեպ։ Այնպես որ ձեր ասած այդ մշակութային աղերսները, որ առկա են, այո, իմ տեքստերում, դրանք մեր հայ իրականությունից, մեր հայ պատմությունից, առասպելաբանությունից, ներկայից և համաշխարհային, ես համարում եմ շատ նորմալ և շատ օգտակար, որովհետև ինքը բանաստեղծությունը գոնե իմ ներքին գեղագիտական համոզմունքն է, որ բացի գեղարվեստական փաստ լինելուց, այսօր առավել ևս ինքը նաև կարող է իզորու է իր տեքստային, իր գեղարվեստական կարողությամբ լինելու նաև որոշակի իրեն տեղեկատվական ինքը աղբյուր։ Ես ուշադրություն դարձել եմ, որ խոշորագույն մեր պոետական, հայ պոետական դեմքերը և համաշխարհային պոետական դեմքերն այս տեքստերը մի քիչ ուշադիր կարդացեք և կտեսնեք ինչքան փաստական, ինչքան տեղեկատվական, այո, ինչքան ինֆորմացիա է պարփակված նրանց տեքստերում։ Որտեղից գիտեն այդ ինֆորմացիան, անշուշտ կարդացել են։ Կարող ես ճչալ, գոռալ նրա վրա, կարող ես տանիցել, հայհոյել կատաղի, կարող ես ծաղրել, սուլել նրան կողքից, կարող ես աչք փակել նրա ցավի վրա, նրա բախտախաղից կարող ես վախենալ, նրա հայացքի մեջ քեզ կորցնել իսպառ, կարող ես հերսոտել, թքել ու հեռանալ մերժվածի կամ էլ ուրացողի նման, բայց մոռանալ նրան դու չես կարող, արհամարել նրան վեր է քո ուժից, անկարող ես նրան քո սրտից հանել, իզորու չես դու նրան նենգաձևել քո այլափոխված մտաշարժի հանգույն, ազնիվ մետաղի պես նա չի տարալուծվում մի այլ գաղափարի, ոչ մի նյութի մեջ, անգամ տիեզերքում ձայնն է քո ներքին, քեզ դարձի բերող դավանանքը ազնիվ, նա քո Հայաստանն է, տիրանագույն խաչով, անսովոր մի սեր, անդնդախոր, անճիգ
որպես գերիրական սիրտ ու հայրենիք։ Գիրքը օրինակ ինձ շատ ուր եկավ նաև այն առումով, որ բաժինները ոչ թե թեմատիկ բաժանման է ենթարկվել, այլ ժամանակագրական կարգով է դասավորված։ Ընթերցողը ընթերցանության ընթացքում տեսնում է այն պրոգրեսը, այն զարգացումը որակական առումով, նոր խոսք բերելու առումով քո այս գրքի մեջ։ Ամեն գիրք ես յուրահատուկ այսպես մի կարուսի մեջ էի առնում, այս նույնը իհարկե այդ մոտեցումը նույնպես պահպանվեց։ Ես զգացի, հասկացա, որ Ոսկրե երկնքի տակ նոր ժողովածուն սա ուղղակի օրգանական շարունակություն է, եւ գեղարվեստական առումով, եւ գեղագիտական առումով, եւ բարոյահոգեբանական առումով, նաեւ ազնական առումով, ոգու մատրիցա իմ նախորդ այս գրքի ուղղակի շարունակությունն է։ Պետք է ուղղակի եզրափակել գրական այն բանաստեղծական այն ծրագիրը, որ մտահղացվել էր մի քանի տարի առաջ, եւ որպեսզի այդ բանը քիչ թե շատ ամբողջական դառնա, ես այս անգամ այսպես հատուկ բաժիններ թեմատիկայի կամ այս գեղարվեստական նախասիրությունների ժանրային կամ տեսականու բաժանումներ չկատարեցի, շատ ավելի մեծ դեր փորձեցի հատկացնել իմ ընթերցողին, իմ այն բարձրագույն, բարձրակարգ և խստապահանջ ընթերցողին, որ կուզենար տեսնել այս պրոցեսը, այս ընթացքը, գեղարվեստական այս ընթացքը, ինչ է տեղ ունեցել նախորդ 3 տարիներին հեղինակի հետ, ինչպես է կերտել, ինչպես է անցել այդ ոլորանները, այդ ճանապարհը, և այսպես առանց խափանումների, շեղումների ես ցույց եմ տվել այդ ընթացքը։ Այս անգամ մոտեցումս այդպեսին էր, կարծում եմ ընթերցողը մի քիչ ավելի բավարարված կզգա, որտեղ միշտ փորձում է ընթերցողի համար փորձել հասկանալ առանց անել, ինչպես դուք եք նշում, հակեցած այդ տեքստերը որոշակի նաև խմբավորումների մեջ, ժամանակագրության մեջ, դրանք ընթերցողի համար փոքրինչ դյուրին է։ Ես այս անգամ մի քիչ ավելի հարգալից եղայ իմ ընթերցողի նկատմամբ։ Սերգեյ Սարինյանը, ակադեմիկոս, մի առիթով ասել էր, որ ժամանակակից հայ գրականությունը մայրաքաղաքից Երևանից հեղափոխվել է Արցախ։ Ես կասեմ, որ Հրանտ Ալեքսանյանը իր այս գրքով մի ավելորդ անգամ հաստատեց այդ փաստը, բայց հեղինակ որպես Հրանտ Ալեքսանյան, համամիտ եք Սերգեյ Սարինյանի կարծիքի։ Ես մի փոքր դատկաչափազանցություն եմ տեսնում այդ գնահատականի մեջ, երևի հարգարժան ակադեմիկոս, արդեն լուսավորի ակադեմիկոսը նկատի ուներ միտումը, հետաքրքիր միտումը, այսինքն որ բանաստեղծություն, հետաքրքիր բանաստեղծություն, ժամանակակից լավ բանաստեղծություն կերտողները հիմա նաև ապրում են ոչ միայն Երևանում, այլև շրջաններում, խոսքը ոչ միայն Արցախին է վերաբերում, այլև Գյումրիում հետաքրքիր բանաստեղծական շարժում կա, Վանաձորում շատ հետաքրքիր բանաստեղծական շարժում կա, նրանք ամենևին էլ երևանյան մայրաքաղաքային կոնկրետ աշխարհագրական առումով երևույթներ չեն, նրանք երևույթներ են այդ տարածաշրջանում, բայց բոլոր դեպքերում բանաստեղծության ծննդյան, ընդհանրապես գեղարվեստական գործի ծննդյան վայրը միշտ եղել է պայմանական, հարաբերական, երբևէ ընթերցողը, արվեստագետը, ունկնդիրը, ևակնդիրը երբևէ չի մտածում, թե տվյալ դեպքում ասենք Վան Գոգի «Արևածաղիկներ» հանրահայտ նկարը որտեղ է ստեղծվել, ինչ որ հայիկի նմանատիպ հետամնաց գաղութի ինչ որ գյուղաքաղաքում կամ գյուղակում, կամ ասենք ռեյնբոյի բանաստեղծությունը ծնվել է աֆրիկյան ինչ որ ասենք ոսկու հանքերի նրա մատույցներում է ծնվել, սա խիստ երկրորդական հանգամանք է ընդհանուր դաշտի առումով, ասենք խոսքը ոչ թե առանձին հեղինակների մասին է, մենք միշտ եմ ունեցել ենք և հայ գրականության մեջ, որոնք մայրաքաղաքում չեն ստեղծագործել, այլ գտնվել են փոքր հեռավորության վրա կամ ավելի մեծ հեռավորության վրա, ես համաշխարհային գրականության խոշորագույն դեմքերի մեծ մասը, նրանք ընդհանրապես մայրաքաղաքների ծերուի են, նույնիսկ տարիներով մայրաքաղաքում չէին գործում, նույն Հեմինգուեյը, նույն Ֆոլկները, նույն Ջեք Լոնդոնը և այլն, շատերին կարելի է թվարկել։ Ուղղակի հետաքրքիր է, որ այսօր բանաստեղծական ընդհանուր շարժում էր, այսինքն պոեզիա է նվիրված, պոետական երևույթները ինքնին նաև դառնում են իրադարձային որոշակի բնույթ են դառնում, ոչ թե ասենք մայրաքաղաքում կենտրոնում, այլև դա տեղափոխվում է, ասենք մարզեր է տեղափոխվում։
Ինչու՞ չէ, կարող է ասենք որևէ երկրում պոետական մայրաքաղաք լինել, ոչ թե բուն մայրաքաղաքում, այլ որևէ քաղաքում։ Այդպես շատ ուրախ կլինենք, եթե ասենք մեր հայ պոետական մայրաքաղաք լինի Ստեփանակերտը, կամ ասենք հայ արձակի մայրաքաղաք լինի Գյումրին, կամ դրամատուրգիայի, հա, դրամատուրգիայի մայրաքաղաք լինի այո՞ղ Արտանական Վանաձորը, որևէ դեր, այդտեղ որևէ արտարոց բան չէր լինի։ Արտարոցը այն կլինի, որ ընդհանրապես որևէ քաղաքական շարժում տեղի չի ունենում, որևէ լուրջ գրական իրադարձություն տեղի չունենում։ Ես կարծում եմ, որ գրական իրադարձությունները ամենայն դեպքում տեղի են ունենում։ Հրամ, զինվորականների մոտ կա այդպիսի ասույթ, որ զինվորը վատ է, այն զինվորը, ով չի երազում գեներալ դառնալու մասին։ Հիմա ես ուզում եմ, ելնելով այս մտքից, այսպիսի հարց տալ, Հրանտ Ալեքսանյանի ապրած ժամանակը իմ կարծիքով բարյացակամ չի եղել Հրանտ Ալեքսանյանի նկատմամբ, որովհետև 50 տարեկան բանաստեղծը, դա լուրջ տարիք է բանաստեղծի համար, որ պիտի Հրանտ Ալեքսանյան այսօր շատ ավելի մեծ փառքի ճանաչման արժանացած լիներ, ժամանակը ընդհարաշ չի եկել։ Ես որևէ անհարմարավետություն առանձնապես անկեղծորեն ասեմ, միանգամայն որևէ անհարմարավետություն այդ դառնով չեմ զգում։ Հեղինակը ունենում է այն տվյալ ժամանակամիջոցում, ինչին իսկապես ինքը հասել է, ինչին ինքը ինչ-որ չափով հասել է, բայց արժանի մեր իրոք խիստ պայմանական հասկացությունը, արժանի ես, արժանի չես, միշտ էլ կարող է որևէ մեկը, ունենք բազմաթիվ օրինակներ, հեղինակը տվյալ պահին իր ժամանակի, իր կենդանության օրոք փառքի է հասել, ճանաչման է հասել, իսկ ահա չկա հեղինակը և մոռացվում է նրա անունը, մոռացվում է նրա դրականությունը, կա հակառակ փաստը, հեղինակը կենդանության օրոք այդ փառքին չի հասնում, այդ ճանաչմանը չի հասնում, և մահից հետո է հասնում, և մյուս տեսարանը կա, մյուս իրադարձությունը կա, հեղինակը ասենք առանձնապես ճանաչված շրջանի օրոք և ճանաչված չի մնում նաև կենդանի, և մյուս պատկերը ճանաչված ես, քո կենդանության ժամանակ ճանաչված ես մնում, սա ամենաերանելի թերևս բանը, վիճակն է հեղինակի համար, երբ դու ճանաչում ունես և քո կենդանության ժամանակ և քո կենդանությունից հետո։ Ես ամենայնիվին այն բաները, պատրանքները չունեմ, թե ասենք ինչ ստեղծած գրականությունը, պոեզիան իզնից հետո, իմ երկրային կյանքից հետո շատ ավելի մեծ ճանաչում ձեր կբերի, սա իմ խնդիրը չէ, իմ խնդիրը այն է այսօր որպես հեղինակ, որպես բանաստեղծ, որ ես առավելագույնս ինչքան հնարավոր է իմ բանաստեղծական, իմ գրական, իմ գեղարվեստական այն հետաքրքիր բոլոր մտահղացումները, որ ես ունեմ, որ առկա են, որ կան, անընդհատ ծնվում են, որ ես իրագործեմ, թե ինչ կլինի հետո, գիտեք, դրա մասին մտածելը, դրա համար ինչ-որ հոգ տանելը, դրա համար ինչ-որ պայքարելը, ջանքերը, ես ուղղակի աբսուրդ անմտություն եմ համարում։ Ես նահանջում եմ դեպի բարերը, լավագույն ապաստանը ժամանակավոր, երբ չգիտես ուր է հավերժական տունը, կամ ինչ գիշատիչ է հետամուտ քեզ, տեսա առջևում խիտ լեռությունը, ձյութի պես խանձված պարապի հետ, և անդ մոլեգնող բուքն ու ուրուրները փակում են ելքի ճամփեքը նեղ, ես շարժում եմ դեպի ետ, դեպի բարերը, լքված ռազմիկի խոհեմությամբ, որ պատնեմ ինչ է հող մզգայության, և ինչ լուսիններ են անխնամարում ոգեկոչվածների մենության մեջ։ Բարերում արդար ու արևոտ է, և անդ հնչում են անուններն այն, որ պիտ ջնջվին համրության դեմին, որպես հերձվացած հիշատակ ու գիրք։ Միաժամանակ փակվել բարերում հանց եգիպտական հուսալի մումիա, մոլախոս գյադեքը քրքրում են դեռ, ընտիր սակավախոս ոսկեբերան որդոց, բայց կփռվի օրը կարմիր ասացումի, և խոսքը կլցվի վարդի ոգումով։ Ներկուս այն համոզման եմ, որ ես իմ գրողական կյանքն եմ ապրում, ես իմ գրական կյանքն եմ ապրում, թե ասենք ստեղծածը տվյալ դեպքում ինչ գնահատականն է արժանանում, չէ՞ որ արդեն ես չեմ որոշողը, այսօր ցանկալի է յուրաքանչյուր հեղինակել շոշված կլինի, որ իր ստեղծածը շատ բարձր գնահատականների արժանանան, ինքը ոմանք դրանից շատ ավելի մեծ հաճույք են ստանում, բավականություն են ստանում այդ ճանաչումից, այդ փառքից, հա, բայց բոլորը չէ որ այդպես են,
հանգիստ գրողներ տեղնակներ կան, սելինջերը վեպը գրեց եւ ամբողջ իր կենտրոնական ընթացքում պայքարեց իր փարքի դեմ, իր ճանաչման դեմ, որտեղ ինքն էլ յուրահատուկ այդ հարցազրույցը չէր տալիս։ Այո, չէր տալիս, փակ ապրեց եւ պարզվեց, որ հետագայում անցած տարի բացահայտվեց, որ ինքը այդ ժամանակաշրջանում եւս չնայած իր փարքի անկեր, ինքը ստեղծել էր, ինքը դրել էր նոր պատմվածքներ, անգամ վեպ էր գրել եւ նոր այդ վեպերը փորձում են վերահրատարակել ու շատ բարձրություն դրա հետ կապված։ Այսինքն սա անհատական մոտեցում է։ Ես չունեմ այդ բոլոր բաները, ասենք, հետ փառասիրական, նախափառասիրական ճանաչման եւ այլ կապված։ Իմ մեծագույն հաճույքը, մեծագույն բավականությունը այն է, կրկնեմ, որ ես իմ գեղարվեստական, իմ գեղագիտական բոլոր ծրագրերը, գոնե դրանց մի զգալի մասը, կարևորագույն մասը ես իրագործած տեսնեմ։ Ես զրույցից ես ենթադրում եմ, որ Հրանտ Ալեքսյանյանը մտադրություն չունի երևի նաև շնորհանդես կազմակերպելու այս գրքի, ասենք Երևանում։ Կոնկրետ այս պահին ես նմանատիպ բազմապես ասեմ, նմանատիպ ծրագիր ցանկություն այս պահին չունեմ։ Գոնե այս ընթացքին իմ նախընտրած գրական ընթացքը ցույց է տալիս, որ իսկապես հեղինակի գործը, նախ եւ առաջ լրջորեն ստեղծագործելն է, գրական լուրջ պրոցեսի մեջ լինելն է, գրականությամբ ապրելն է, գրական հետաքրքիր գործեր ստեղծելու գոնե մղումը պահպանելն է։ Ամենևին ես այն մտքից չեմ, որ ինչ որ ես եմ ստեղծում կամ մենք ենք ստեղծում, դրանք անպայման բարձր արժեքներ են, բայց գոնե ներքին այդ համոզմունքը, այդ հավատանքը պետք է ունենալ, որ դու հակված ես եւ հավատարիմ ես քո այդ սկզբունքին, քո այդ նախասիրությանը, այսինքն ստեղծել լուրջ գործը, լուրջ գրական արժեքներին հետամուտ լինելը, արդյունքը քեզնից արդեն կախված չի լինում ըստեյության, բայց ժանքը, մոտեցումը դա միայն քեզնից է կախված, դու ես որոշող, դու ի՞նչ մոտեցում ես ուզում ել։ Թեոկո կազմակերպի, ինչպես կազմակերպի, կարծում եմ կարելի է անել, կարելի է եւ չանել, այս սա չի խնդիրը։ Նախորդ իմ գիրքը ասեմ, ես ոգով մատրիցան ոչ մի տեղ շնորհանդես չի եղել, բայց խոսակցությունները անթար գրական շրջանակներում այս գրքի վերաբերյալ եղել են եւ գրախոսություններ են եղել եւ կարծեմ եթերային նաեւ հաղորդումներ են տրվել այս գրքի վերաբերյալ առնչությամբ։ Անշուշտ հեղինակը կուզենա, որ իր գիրքը, իմ նաեւ ունեմ այդ մտահոգությունը, որ համենայն դեպս այն, ինչ որ ստեղծում են, ինքներս մեզ համար չենք ստեղծում, դա սուտ է, դա ինքնախապեյություն է, թե ոմանք ասեն, գիտեք, ինձ չի վերաբերում, թե ընդհանրապես այդ գրքի հետ չի լինի, ոչ, ոչ, պատասխանատու հատկապես ներօրյա շրջանում եւ գրականության ու ասենք ընթերցողական լսարանի միջև խզումը բավական մեծ վտանգավոր աշյանի է հասել, նաեւ գրողը որոշակի չափով ինքը պետք է ինչ որ մի ձևով նպաստի, որպեսզի գիրքը իսկապես հայտնվի ընթերցողի ձեռքին, կարթա չի կարթա, թե թող որոշի ընթերցողը, բայց կարելի է հասնել, ասենք դրա համար կան համապատասխան կառույցներ, կազմակերպություններ, անհատներ, գրաքննադատներ, գրական գործի կազմակերպիչներ եւ այլն, որոնց ամիջական պատասխանատվությունը այս գործերով զբաղվել է։ Ես որպես հեղինակ իմ անհատակը մոտեցում այն, որ սա արդեն իմ խնդիրը չէ, բայց նրանք, ովքեր հետաքրքիր բան կձեռնարկեն, ես նրանց օգտակար կլինեմ, ես կանշարծեմ այդ հրամանը։ Հրանտ, եթե ընթերցողը ցանկանար նո խնդրեր որպես հեղինակ, այս գրքից ո՞ր բանաստեղծությունը կկարդայի։ Ճիշտ ասած, գիտեք, ես իսկապես շատ եմ սիրում իմ ընթերցողին, այն երևակայական, այն հետաքրքիր իր բազմաթիվ ընթերցողների լավագույն, այսպես ասեմ, ունակությունները, կարողությունները խտացնողի մեջ այն ընթերցողին, որը ինքը նույնպես անհագ է, ուզում է շատ բան զգալ, ընկալել, վերցնել, կարդալ, ես նրա համար շատ բան կկարդայի, նաև այս գրքից։ Ի վերջո, գիրքը ես միշտ եմ պատկերացրել, դա ոնց որ բանակի նման, զորքի նման մի բան է, այդ գրքի մեջ լինում են և զինվորներ, և ենթասպաներ են լինում, սպաներ են լինում, լինում են բարձր էսպայական կարգ գեներալիտետ է լինում այդ գրքում, այսպիսին է, ուրեմն, նաև բանաստեղծություններով, նաև այս ժողովածում մոտորապես, այդպես այդ հայամատության մեջ ասեմ, զինվորական այդ կարույցը ունի։ Մեկն կասեմ, գիտես, սա զինվորն է, եւ ես զինվորական գործն եմ կատարում այս գրքի միջը։ Ես համենայն դեպս ասացի, որ շատ եմ հարգում իմ ընթերցողին, ես նրան համար կուզենայի կարդալ, այսպես ասեմ, գեներալական բանաստեղծություններից մեկը, այո, թող նրա համար լինի միշտ գրավիչ, թող նրա համար միշտ հոգևոր բարձունքը, գեղարվեստական բարձունքը եւ նրա հետ առնչվելը լինի յուրահատուկ հոգևոր մղում։ Ոսկրե երկնքի տակ, հենց գրքի վերնագրի այդ բարձրությունը կկարդամ, թող դարձյալ մեր այն երևակայական անաչար գրաքննադատը եւ գրախոսը ասի, որ սա այս գրքի առանցքային բանաստեղծություններից մեկն է։ Մի փակիր ունկերդ,
Ինչ որ չհասցրին անել երկրի վրա, հապճեպ լրացնում են երկնի խցերում։ Լսում ես ոսկորների ճարճատյունը, փշրվող, աղացվող ոսկորների, դրանք այլևս անխնաց ածկում են վերերկրյային ձգվող պարապները։ Հիմա դու քայլում ես ոսկրի երկնքի տակ, և գիտես, մաղվողը նաև ոսկրափոշին է, ձյան անմեղսունակ փաթիլների հետ, գիտես, շարչարանքը համամասնական կարգ է տարածության յուրաքանչյուր թիզի համար, և նույն արյունն է անխուսափ կաթում ժամանակի բոլոր խորշերի մեջ։ Բայց ես մեկն էլ պետք է կարդամ, որովհետև սրանք իրար ձեռք բռնած են գնում այս բանասերները, չնայած տարբեր ուրեմն էջերում և իրար ժամանակային առումով մեծ հեռավորության վրա է։ Եվ դու շոշափում ես անցուղիկի հակառակ երեսը, քարացած ու կապտած, ոնց ջրահեղձի դի, ոնց ոսկրացած երկնքի կող, ավելի ես խտանում քո այության մեջ, խորանում երազի փորած անդունդ նիվար։ Հիմա դու գիտես, ինչ է պարտակված քո եսի ետևում, ինչ կա տեսածից ու զգացածից այն կողմ, կարելի է չարտաբերել ոչինչ, կարելի է բավարարվել եզակի կանչով, բայց չգնալ ու չսեղմել ձեռքը անդրանցականի, անկարող ես դու, ինչպես հիպնոսվածը մահագույշ պիթոնից, ինչպես հմայվածը հարություն առածից։ Լավ, շնորհակալություն։ Հրանտ, ես էլ կուզենայի մի բանաստեղծություն կարդալ այս գրքից, գրքի հենց առաջին բանաստեղծությունն է, և կարծում եմ այս գրքի բանալին է, այդպես ասեմ։ Սևագրեր պատվիրանագրքից։ Մի սպանիր, դու չգիտես բնավ, թե մահն ինչ է, ինչ ահեղ մեծություն է, ինչ հնչեղ առեղծված, նա գաղտնանուն ունի ամեն դիպվածին հույժ համահունչ։ Դու դեռ ոչինչ ես, որ մահ մատուցես նույնիսկ ոչիլին, մի սպանիր, քեզ դեռ երկարորեն սրբանալ է պետք։ Մի գողացիր, քո ինչքը նույնքան բազմապատիկ է, բաց արա աչքերդ և հարստությունդ հաշվիրան սխալ, բայց քեզ ով կասի, ոնց են հաշվառում ճշմարիտ գույքը։ Գողոնը գովազդում է իր տիրոջն իրավ, գողից հափշտակածը հյուղակ ու պալատ է վառում անխնա։ Մի գողացիր, դու դեռ այդքան աղքատ ողորմելի չես։ Մի շնացիր, դու ունես մեկին բացարձակորեն սիրելու առիթ, և դրա հնարն է ընձայված քեզ։ Քո զորությունը բավ է սոսկ մեկին, սիրեցեք միմյանց զուգընկեր գտած ճգնակյացի պես։ Մի ստորացրու քեզ և մի շնացիր, դու դեռ այդքան սուրբ ու մեծահոգի չես։ Պատվիր քո հորն ու մորը, որ թողած ժառանգությունը ստանաս լրիվ, դու լուսնիշ չես ընկել, հրեղեն օթեղեն չես, սոսկ միս ու ոսկորից ես, արյուն, հոգի ունես, որ հայրդ ու մայրդ բջիջ առ բջիջ կերտել են իբրև սեր ու մխիթարանք, քո լավագույն դերը նրանց փարերքելն է, մի ուրացիր նրանց, ու դեռ այդքան մարդ չես։ Հիշիր կիրակին, այն սուրբ հայելի է, ապրած ժամանակը ցուցանում է բոլոր վայելքներով, քրտնամխած մի ժանակ կիրակի օրով։ Շատ ուրախ եմ, որ հանդիպեցի քեզ և իմ սրտի խոսքը փոխանցեցի։ Հերոսադիտողներին ասեմ այսօրվա համար այսքան էր նախատեսված, մինչ նոր հանդիպում եթերում։